Քննարկում ենք հարցամար 18-ը պետական գույք տարելու մասին հարցը ձեռքցող տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարի տեղակալ Վաչե Տերտերյան, խնդրեմ պարոն Տերտերյան։ Շնորհակալություն, հարգելի ներկաներ, կառավարության քննարկմանը ներկայացվում է տարածքային կառավարման ենթակառուցվածքների նախարարության պետգույքի կառավարման կոմիտեին ամրացված պետական սեփականություն հանդիսացող Երևանի Արաբկիր վարչական շրջանի Օրբելի փողոց 23 հասում գտնվող 9905 քառակուսի մետրով շենք շինությունները եւ դրանց օգտագործման հսկասարկման համար հատկացված 3.3 հեկտար մակերեսով եւ 43.6 քառակուսի մետրով բաժնային սեփականություն հանդիսացող հողամասերը օտարման ներկայացնելու որոշման նախագիծը օտարումը նախատեսում է իրականացնել մրցույթով։ Այս գույքը պետական գույքի կառավարման կոմիտեին է հանձնվել 2013 թվականին, իրենից ներկայացնում է պարոն վարչապետ նախկին զինվորական հիվանդանոցի շենք շինությունները եւ դրանց օգտագործման եւ սպասարկման համար առանձնացված անպատասխան հողամասը։ Կառավարության 20 թվականի 12.76 որոշման համապատասխան գույքը ներկայացվել ծվել է մեկ անգամ օտարման մրցույթով գնահատված արժեքի 100%-ի չափով շուրջ 8.2 միլիարդ դրամ ծավալով, սակայն մրցույթը չի կայացել հայտեր չլինելու պատճառով։ Հաշվի առնելով վերոնշյալը, այս նախագծով, որը հիմա ես ներկայացնում եմ կառավարության քննարկմանը, առաջարկվում է գույքը օտարել մրցույթում մեկնարկային գին սահմանելով գնահատված արժեքի 80%-ի չափով շուրջ 66 միլիարդ դրամ ծավալով։ Ուզում եմ զեկուցել կառավարությանը, որ նույնիսկ այս պարագայում այս գնահատված գինը ավելի բարձր է, քան կադաստրային մոտարկված շուկական արժեքը։ Նախագծով սահմանվում է նաև, որ գույքի վաճարքի գինը գնորդները կարող են վճարել միանվագ, ինչպես նաև 5 տարիների ընթացքում բնականաբար ներկայացված առաջարկները կհաշվարկվեն կշռային գործակիցներով, կտրվի առավելություն միանվագ վճարում կատարողին, որը հնարավորություն կստեղծի մեր կարծիքով ավելի լայն մասնակիցների շրջանակ ներգրավելու այս հնարամրցութային առաջարկի մասնակցելու առումով։ Որոշման նախագիծը շատ մանրամասը նկարագրում է ամբողջ գործընթացը, որովհետև կան վճարման պարբերականություններ, չափականակներ եւ բոլոր ռիսկերը հաշվառված են այն առումով, որ գույքը ծանրաբեռնված չէ այլ տիրապետողներով, այլ օգտագործողներով, եթե դրանք կան, իսկ այդպիսիք կան փոքր ծավալով, ապա նախանշված են նաև այն ժամկետները, որոնցում որ իրենք դուրս կգան եւ համապատասխան գործընթացները կապավեն։ Այսինքն մանրամասն որոշման նախագիծը բոլոր հարցերի պատասխանները տալիս է, ես չեմ ուզում ծանրաբեռնեմ այդ դետալներով, բովանդակությունը դա է, որ մի անգամ դրել ենք մրցույթը չի կայացել, հիմա փորձում ենք երկրորդ մրցույթը կազմակերպել սահմանված կարգով 80% չափով մեկնարկային գին սահմանելով։ Շնորհակալություն։ Պարոն Տերտերյան, հարգելի գործընկերներ, պետական գույքի արդյունավետ կառավարումը մեր ամենակարևոր մարտահրավերներից մեկն է, որովհետև մենք այսօր ունենք ահռելի քանակությամբ պետական գույք երկրում, որը ոչ մի եկամուտ, ոչ մի արդյունք, ոչ մի ավելացված արժեք երկրին չի բերում։ Այսինքն հազարավոր օբյեկտներ, որոնք համարվում են պետական եւ դրանք չեն աշխատում ուղղակի կամ մաշվում են, օրինակ շենքեր, շինություններ, որոնք չօգտագործվելու պատճառով մաշվում են, այսինքն վնաս են կրում, օգուտը բացաթողնված եւ պլյուս դրան վնաս են կրում, եւ այստեղ մենք պետք է շատ լուրջ հետեւություններ անենք, որպեսզի հասկանանք, թե ինչ պետք է անենք, որպեսզի պետական գույքը արդյունավետ կառավարենք։ Կամ մենք ունենք դեպքեր, երբ որ կա պետական շենքեր, որոնք ըստ էության չեն օգտագործվում, եւ կան դեպքեր, երբ որ պետական գերատեսչությունները վարձակալում են տարածքներ այնտեղ տեղավորվելու համար։ Այս թեման էլ մենք պետք է լրջորեն ուսումնասիրենք։ Իհարկե կարող են ոչ տեղեր լինել լոկացիայի խնդիր, ոչ տեղեր ժուտ քաղաքաշինական նպատակահարմարության խնդիր, բայց սա մեզ համար կարևորագույն թեմա է, եւ ուզում եմ ասել, որ մենք ըստ էության պետական գույքի կառավարումը որպես պետական բյուջեի եկամտային հոդված ըստ էության
առանձնապես տենց ուշադրության կենտրոնում չենք էլ պահում, որովհետև համարում ենք, որ եթե նույնիսկ մենք ունենք, ասենք, մի քանի տասնյակ միլիարդ դրամ գնահատված գույք, որը պետք է օտարվի եւ դրա արդյունքում պետական բյուջեն եկամուտներ ստանա, մենք ելնում ենք այն կանխավորկածով, որ փաստ չի, որ այդ գույքը հնարավոր կլինի վաճառել։ Հիմա այս պարագամ, երբ որ մենք ունենք Երևան քաղաքում Օրբելի փողոցում 3 հեկտար տարածք, պարոն Ավետիսյան, հիմա մենք վերլուծել ենք նախորդ անգամ, երբ որ մենք մրցույթի ենք դիմել, ինչու մրցույթը ինչու չի օտարումը տեղի չի ունեցել։ Եվ այս նոր փուլում ինչ ենք փոխում, որպեսզի դա տեղի ունենա։ Շնորհակալ եմ, մեծարգով պարոն վարչապետ, նախ առաջին հերթին կարող եմ նշել ուղիքի բավականին բարձր արժեքը մեր տնտեսության համար, բավականին մեծ ծավալային առումով արժեքը։ Այս պարագայում մենք մի փոքր իջացրել ենք մեկնարկային գինը, այսինքն հնարավոր առաջարկների նվազագույն գինը մի փոքր իջացրել ենք սահմանով 80%, որպեսզի մասնակիցների ավելի լայն շրջանակ հնարավորություն ունենք ներգրավելու մրցութային գործընթացին, և նաև փորձը պետական գույքի օտարման և մասնավորման հուշում է, որ մեկնարկային ավելի փոքր, ավելի ցածր գին դնելու պարագայում շատ հաճախ գույքը ավելի բարձր արժեքով է օտարվում, քան ավելի բարձր մեկնարկային գին դնելու պարագայում, որտեղ մասնակիցները գալիս են, մրցակցության մեջ են մտնում և արդյունքում գնային առաջարկը ավելի մեծացնում են։ Այս պարագայում նաև հարկ է նշել, որ մենք մրցույթի հաղթողին որոշում ենք ոչ միայն գնային առաջարկի պայմանով, այլ նաև ներդրումային առաջարկի պայմանով։ Մասնակիցները պարտավոր են ներկայացնել գնային և նաև ներդրումային առաջարկ, և հաղթում է այն մասնակիցը, որի այս երկու չափորոշիչները ամենաբարձրն են լինում, ընդհանուր միավորները այս երկու համադրման արդյունքում ամենաբարձրն են լինում, և նաև ներդրումային պարտավորությունների վերահսկողություն ենք իրականացնելու առաջիկա տարիների ընթացքում, եթե հաջողությամբ գույքը կարողանանք օտարել։ Ձեր թույլտվությամբ նաև անդրադառնամ պետական բյուջեի եկամուտների մասով մեր այս տարվա արձանագրած ցուցանիշներին, 13 թվականից իրականացվում է եկամուտների էլեկտրոնային համակարգով հաշվառում, և կարող ենք արձանագրել արդեն իսկ, որ 13 թվականից մինչ օրս ամենաբարձր ցուցանիշն ունենք այս տարվա առաջին 5 ամիսների արդյունքում, որը նախորդ տարվա նույն ժամանակահատվածի ցուցանիշները գերազանցում է առավել քան 5 անգամ, և նաև 13 թվականից լավագույն ցուցանիշն ունենք, և նոր հայեցակարգ։ Բայց այդ քանի օբյեկտի շնորհիվ, այդ քանի գործարքի շնորհիվ, այդ մի գործարքի թե չէ, մի գործարքի չէ, շուրջ 8 գործարք ենք իրականացրել արդեն օտարման, մասնավորեցման եւս 1-2, մի գործարքը ամենախոշոր գործարքը այստեղ հաշվարկվում է մենակ այս տարվա պետական բյուջեի մուտքի մասով, այսինքն 1/5-րդի մասով։ Շուրջ 10 գործարք։ Այսինքն ձեր թիվ, որ ասում եք, նկատի ունենալով Golden Palace-ի գործարքը, ամբողջինը չեք դնում մենակ այս տարվա բյուջեի մուտքը այդ մասով, այսինքն 1 միլիարդ դրամը հաշվի առնելով։ Եվ նոր հայեցակարգ ենք մշակել պետական գույքի կառավարման, և նախատեսում ենք հայեցակարգի ընդունումից հետո, արդեն իսկ ներկայացվել է կառավարության քննարկմանը, հայեցակարգի ընդունումից հետո իրավական դաշտի և մեխանիզմների առավել պարզեցման և կանոնակարգման արդյունքում վստահաբար առաջիկայում կունենանք կառավարման ավելի լավ համակարգ, և պետական բյուջեի վրա ցուցանիշները հստակ արդեն Երևան։ Շատ լավ, այստեղ էլ ծագում է նույն հարցը, ինչ ծրագրերի պարագա։ Մենք համոզված ենք, որ բոլոր պոտենցիալ գնորդները, որոնք կարող էին հետ, բոլորը իհարկե չափազանցված ասված, բայց հնարավորինս լայն շրջանակ տեղյակա, որ այսպիսի հնարավորություն կա և այսպիսի գույք կա, որը մասնավորեցման փուլում է, որտեղ շատ կարևոր է, և այստեղ էլ կարծում եմ պետական գույքի կառավարման կոմիտեն նույնպես պետք է հաղորդակցության պոտենցիալ շահառուների կամ պոտենցիալ ձեռքբերողների շրջանակի մասին պատկերացում ունենա, և նրանց հետ նաև աշխատանքային հաղորդակցություն ունենա, որպեսզի մեր գործարքները պատշաճ ժամանակում տեղի ունենան, կայանան։ Որովհետև եթե երկրորդը մենք ավելի արագ ըստ էության մենք ավելի արագ ընթացակարգերով, ասենք օրինակ նույն հոլանդական աճուրդի տրամաբանությունը չենք կարող դնել, երբ որ գինը իջնում է, երբ որ սկսում հետաքրքրությունը, արդեն սակարկությունների ընթացքում սկսում է նորից բարձանալ։ Նկատի ունեմ, պետք է ավելի ճկուն, արդյունավետ, արագ
mecanismul care va nagnerdenel vor pezi mecanismul noriți pachat scrie așchatel. Hantrem. Շնորհակալեմ, հայեցակարգով արդեն իսկ առաջարկում ենք ավելի պարզ, ավելի լավ մեխանիզմներ, նաև ձեր նշած մեխանիզմը, ինչպես նաև գույքի ներդրումային գրավչության բարձրացման մեխանիզմը, օտարման նախապատրաստման և մասնորոշման նախապատրաստման փուլերում, հնարավորինս գույքի հետ կապված խնդիրների լուծման, գույքի հետ կապված նախագծային որոշակի աշխատանքների իրականացման արդյունքում բարձրացնել դրա պահանջարկը, դրա գրավչությունը շուկայի համար և նոր ներկայացման օտարման այս բոլոր պրոցեսները նոր հայեցակարգով նախատեսվում են և կարծում եմ շուտով արդեն կունենանք ընդունված։ Մենք քննարկել ենք մի քանի անգամ աշխատանքային կարգով, որ եթե ոչ բոլոր գույքերը, այլ տեսանելի գույքերը, օրինակ իրեն նաև օշտել իրավաբանական անձի որոշակի շրջանակով և մարդը ձեռք բերի արդեն ոչ թե տարած, որ հետո պետք է երկար պրոցեդուրաներով սեփականության վկայական և այլն, այլ գնի օրինակ սահմանափակ պատասխանատվության ընկերություն, որը արդեն ունի կնի, քաշվի համար, սեփականության վկայական և այլն, և այլն, և հաշիտուլտվություն պոտենցիալ, չնայած այդ դեպքում ինչի նախագիծ պետք է լինի, այսինքն գոնե նախնական ինչ-որ բաներ, այսինքն ոչ թե հեկտարով հող ձեռք բերի, ոչ թե շենք ձեռք բերի, այլ օրինակ ձեռք բերի սահմանափակ պատասխանատվությամբ ընկերություն, որի սեփականատերը օրինակ կառավարությունն է, կառավարության հետ առնչվող մի մարմին, քաղաքացին ուղղակի այդ ամբողջ փաթեթը ձեռքա բերում և դառնում է սեփականատեր և հաջորդ պահից այդ գործարքը տեղի ունենալու արդեն կարող է որևէ քաշ գնալ և այդ գույքի վրա արդեն կոնկրետ մտածել իր ներդրումների մասին։ Համեցեք։ Շնորհակալ եմ, այստեղ իհարկե համաձայն եմ ձեր դիտարկումների հետ, բայց բավականին նուրբ սահման ունենք մրցակցային միջավայրը չփչացնելու, այսպես ասած, որովհետև գաղափարի քննարկման ընթացքում կան տարբեր առաջարկներ, օրինակ նախագիծ արդեն իսկ ներկայացնել գույքի վաճառքի հետ, հա, մեր պատկերացումները դնել այդ պրոյեկտի տակ եւ այլն, այստեղ մենք պետքա փորձենք բավականին նուրբ լինել, բավականին զգույշ լինել, որպեսզի մրցակցային միջավայրը, այսինքն գույքի հետագա պոտենցիալ օգտագործման արդյունավետության որոշումը ամեն դեպքում թողենք շուկային, ամեն դեպքում թողենք ներդրողներին, որոնք կարծում եմ շատ ավելի ճիշտ են կողմնորոշվում այդ պարագայում, քան մեր պատկերացումները կլինեն, էլի։ Չէ, բայց այդտեղ պարոն Քերոբյանի ասած նյուանսն է շին թույլտվությունը, բայց գույքը ինքը իրանով կարող է լինել ՍՊ, որը ունի այդ գույքը որպես սեփականություն, ունի կնիկ, ունի հաշվի համար եւ այլն, եւ այդպես շարունակ, որ քաղաքացին գույքը ձեռքա բերում եւ այդ պահից ինքը թող որոշի, թե հետագայում, եթե իհարկե մեր մրցութային պայմանով ինչ որ բան ամրագրված չի, որովհետեւ կարող են ամրագրվել, որ նաեւ սահմանափակումներ կարող են լինել եւ այլ, եւ այդպես շարունակ։ Այդ ուղղությամբ պետք է առաջ գնալ, որովհետեւ դա ներդրողի համար լրացուցիչ խթան է, որ քաշքշուկներից խուսափելու։ Խնդրեմ, պարոն Թովմաս։ Շնորհակալություն, մեծարգո պարոն վարչապետ, նաեւ թվայնացման օրակարգի հետ կապված կուզենայի նշել մի գործիք, որ ամբողջ աշխարհում էլի լայնորեն կիրառվում է, դա ազգային գեոպորտալի առկայության պարագայում համապատասխան թեմատիկ շերտերի առկայությունն է գեոպորտալում, օրինակ թե որ գույքերն են այս պայդրությամբ վաճառվում, և ընդհանուր առմամբ իրազեկման տեսանկյունից լավագույն տարբերակը հենց դա է, որ կապակցվում է և համայնքային գույքը, և պետական գույքը տարածական տվյալների տեսանկյունից գեոպորտալին, և յուրաքանչյուր ներդրող գիտի արդեն մի կետ, որտեղից ինքը կարող է ինֆորմացիա ստանալ, թե կոնկրետ այս պայն ինչ գույքեր առկա, և հենց գեոպորտալով անմիջապես հնարավորություն ունենա հայտ ներկայացնել այդ գույքը հաճուրդի հանելու։ Այսինքն այս գործիքի մասին էլ մենք կարող ենք մտածել, և հետագայում արդեն պետ գույքի հետ աշխատանք արդյունքում այս գործիքը ևս ներդնենք։ Շնորհակալ եմ, պարոն Թովմասյան, շատ կարևոր դիտարկում է, մենք ժամանակին 18-19 թվականներին քննարկում ենք, որպեսզի էլեկտրոնային պլատֆորմ ունենանք, որտեղ հենց այդ մասնավորեցման ենթակա գույքերը արձանագրված լինեն, բայց հետագա քննարկումների ժամանակ հենց այդ տրամաբանությունը առաջ եկավ, որ ավելի լավ է մենք գեոպորտալ ունենանք, որտեղ ոչ միայն գույքի նկարը կլինի, նկարագրությունը կլինի, այլև իր մնացած գեոդեզիական քարտեզագրական տվյալները կլինեն, այսինքն մարդը ոչ միայն գույքի անունը և լուսանկարը
Nicar caruana tesni. Ale menațați parametrele arten geoportali, hamântanuri hasane luician, paiman nerum. E forincă că tesni în arauțiun câte gunena tesnel reliefă, în arauțiun gunena tesnel macheresă, în arauțiun gunena tesnel comunicația nerii necat mam, ici et guichi haraberuțiună. E în jamana et paciarover vormen hrajarveți cu achi caic, lusană carnerov, caicher bațe, caic bațe lutra în banuțiun. E vima hui sunem vor pe guichi caravarman comitei Tamagurța Axelov, et șertă iscape. Men geoportale ieri pe Gnahate sum Hanrain Hamantanur Hasan Elidarsnel. Pan Varșapet, ai spai de Lucian, Tarața Cantovial Neri Masin, Oren Căgăt nume Artar Dacian Naharaci, Miava Camporța Cănuțian, Ev et Oren Căi într-un numițe domen, Arten Hamap. Poate să am haveria șerterel, mata care are geoportalov, e mota pe care eu menc arten, verea zeva, chiar faz geoportală, henaravur șerterov, că gozar geng, e vor închei într-un numit seto, e te arten bolor pe ta ca în marminere, henaravur sunt cu nenan, ides tematic șertere, șaruna ca bar, e te haveria să lu, cartul meu vor septembrie am sunt, e vor azgen jovo, arten ori nu sta șergeană, că scrie, amănac, menc e soren ca în azgen jovo, astfel scrie din. Shadlav, hageli gorțin. Uzmem, ișenel vor geoportal mi electronain hartake, vor asta iucian electronain carteze, asta ni hara pe iucian, vor nerarume, vor nera orienta caruț fasnere, poțner, taratxner, electragăzer, hovacner, evalen, evet pe șarunac, iharke, nemen când ar câine mecanic an cam etern mecanic șerterkan, amen gerate știun ist tematic asane luciun ne cunena, hara in hasane luciun del calini an canov, vor canov vor, menațat ci hakasi, confidențial luciun gahni uciun am danguciun al șaherin. Ima este hajovi scapez danel, te se ne jamana cu ne micef tarva verge. Este hajovi mec tarva antați cum et geoportale șertelunenan, masna vorețman, vor Hasaneli călni, e caravarvi, petacan guichi, caravarman comitei comiți, men carte ne dzera sa-ți carteză, ira în boș parametrelor, caroven cu nenal, lev, potențial nezdrogere, caroven uaghi, dar idean sa mar călni așhatan ca în gorții, provident caroven într-un catarel, te idean Heta cuțunerii volortum inci ne, în vorm am bocea pe cea tarați chima sine hoscă, uzumem hișesne, vormen ghircoazar, xamec tăvacanin, am bocea în rapeuțean, ortofoto, lusană care a hanum ghira care a strel, arraci în cam haestani, în rapeuțean, pat mulțeam meci. Asim că nahkinum ierpec, ierpec, am bocea tarați că orto, asim că otain lusană care ne cen cu nețel, de fi mai otain lusană care ne baza i vrea asta iuțeam pe că Henvi geoportală vă pe că mes amboșcea cam patcherațiun efte cu sunt a comunicațianării amen în ci mas în carcea săți vor ca ca și înțea capuni. Va nu Gheorchean duc banii ca să lu ameți. Și nu ca pa așa pe artă hosfeți de la masul de mere usuna soluțiunări pe guichi volor tu înțuțe în TV vor himna ca cântire e înta ca soasă nu potențial droga zerberov tankaje guic, nahapes pet kemagone, harkai nuițiune, en jentakaus fasner vorca, jimmiatsum. Ste carsum și nearuțiune în anelu, ce vor guic gânen. Pe cam o tauri mana în harkai nuițiune, ișcana, in jentakaus fasca, jritul, caroana lui în snalcen, caroana lui se vor tăia în căptelu. Ste avlișat hântii voște ghinna guic, iar da, pe guică că vor și inșcânov. Ailen, jentakaus fasem potențial ne drumai în miciavere, vor caroana lui. Տնտեսվարող սուբյեկտը անի, որտեղ եթե պարզվեց նա որտեղ 8 հարկից ավել շենք չի կարելու սարքի, այդ գումարը բնականաբար չի տալու, բայց դրա մասին խոսեցվեց արդեն լուծվում է հարցը։ Շատ լավ, համեցեք պարոն Խաչատրյան։ Շնորհակալ եմ պարոն վարչապետ, ես այստեղ մեկ հարց եմ ուզում ուղղել պարոն Ավետարյան, քանի որ սա արդեն երկրորդ անգամն այս մրցույթը անցկացում, ենթադրում եմ, որ մենք այստեղ մի հանձնարարական ունենք կոմիտեի ղեկավարին, որ այս որոշումը կայացնելուց ոչ ուշ քանի 90 օր հետո մրցույթը ավարտի։ Եվ հանձնարարականի մյուս կետը նաև, որ այդ մրցույթի ավարտից ոչ ուշ քան 30 օր առաջ հրապարակած լինի մրցույթի պայմանները։ Այսինքն, եթե մենք մեկ անգամ արդեն այս մրցույթը իր պայմաններով հայտարարենք, այդ պայմանները մեզ հայտնի են։
Դա նշանակում է, որ այստեղ գրված 3 ամսյա ժամկետից հանած 30 օր, ձեզ ևս 60 օր պետք չէ պայմանները հրապարակելու համար։ Կարծում եմ, պարոն վարչապետ, քանի որ սա երկրորդ մրցույթն է արդեն, այս ժամկետը 3 ամսյա այդ հրապարակման համար պայմանների պետք է կրճատել եւ պոտենցիալ մասնակիցներին ավելի շատ ժամանակ տալ, որ իրենք ծանոթանան մրցույթի պայմաններին եւ իրենց առաջարկը ձևակերպեն։ Այսինքն մենք կարող ենք հիմա, եթե նոր լիներ այս ամբողջ պրոցեսը կազմակերպող, առաջին անգամ լիներ, գուցե կոմիտեին 60 օր պահանջվեր, որ ինքը այդ բոլոր պայմանները իմի բերեր, ամփոփեր եւ հրապարակեր։ Ենթադրում եմ, սա այն դեպքն է, որ այդտեղ արդեն ամեն ինչ պարզ է, եկեք ես երկամսյա ժամկետը կրճատեք, ավելի շատ ժամանակ տվեք ներդրողներին, որ ավելի մրցակցային առաջարկություններ ստանաք։ Շատ լավ, պարոն Քերոբյան, խնդրեմ, դուք ունեիք մանրամասն ասել։ Ես մի քանի բան, պարոն վարչապետ, առաջինը, լիովին համաձայն եմ պարոն Գևորգյանի հետ, նախորդ մրցույթը չի կայացել, որովհետև պոտենցիալ ներդրողները համաձայնություն չեն եկել քաղաքի հետ, թե ինչ կարելի է ասել այդ գույքի վրա, և հաշվառելով նաև, որ Օրբելի փողոցը նաև փողոց է եւ այլն, այդտեղ նաև ենթակառուցվածքային խնդիրներ կա։ Մենք աշխատել ենք պետգույքի կոմիտեի հետ, մեր առաջարկը եղել է իսկապես, ասենք, ցանկացած այսպիսի ծրագիր սկսել հակառակ կողմից, հասկանալ որևէ գույքի լավագույն օգտագործման ձևը, խորհրդատվական ընկերություններ, որոնք կարող են տալ այդ խորհրդատվությունը, հասկանալ թե այդտեղ ավելի լավ բազմաբնակարան համալիր սարքել, թե հյուրանոց, թե բիզնես կենտրոն, թե որևէ թե գործարան, եւ հետո արդեն պատրաստի բիզնես պրոյեկտով գնալ։ Այստեղ կա նաև մի հատ ներփություն, որ համայնքը արդեն վաճառված հողի նկատմամբ ինչ-որ շինարարական թույլտվություններ կամ ինչ-որ արտոնություններ տալու համար մեծ շահագրգռվածություն չունի, որովհետև հող արդեն վաճառվել է, իրենք իրենց 30%-ը արդեն ստացել են, բայց հակառակը, եթե համայնքը նախքան վաճառելը պետք է օշտի ինչ-որ լավագումներով այդ գույքը, իրենք շատ մեծ շահագրգռվածություն ունեն, որովհետև ավելի մեծ գումարով վաճառքի պարագայում ավելի մեծ փող կմտնի, գումար կմտնի իրենց բյուջեն։ Բացի դրանից, մենք մի տեխնիկական խնդիր ունենք մեթոդոլոգիայի հետ կապված, ըստ այս նախագծի եւ ըստ պետգույքի կոմիտեի, օրինակ բազմաբնակարան շենք սարքելը եւ գործարան սարքելը երկուսն էլ համարվում են ներդրում։ Մեր տեսանկյունից բազմաբնակարան շենքերի կացումը չի կարելի համարել ներդրում, որովհետեւ մարդիկ կարճաժամկետ են անում, ինչ-որ բան են սարքում, հետո վաճառում են ու դուրս են գալիս, էլի, այսինքն մշտական աշխատատերերի ստեղծում այստեղ չկա։ Մենք այս հարցը նաև ֆինանսների նախարարի տեղակալի հետ քննարկեցինք, երկուսը ոնց որ համաձայնվել ենք այդ դեպքում, որ բազմաբնակարան շենքերի կառուցումը այսպիսի նախագծերի տեսանկյունից չի կարելի ներդրում համարել, որովհետև այդտեղ ինչ-որ լուրջ արժեք չի ստեղծվում և ընդհանուր առմամբ շատ մեծ հերթ կա այն մարդկանց, ովքեր ուզում են բազմաբնակարան շենքեր սարքել։ Խնդրեմ, պարոն Ավետիսյան։ Շնորհակալ եմ։ Մենք եկեք հայցակարգային բանավեճ սկսենք, թե չէ, միանշանակ բովանդակային բանավեճի մեջ մենք մտնի, մանավանդ ես ու պարոն Քերոբյան այդ բանավեճը ամեն համար ունենում ենք բովանդակային, իհարկե կառուցողական։ Վերջի կետին դե չեմ անդրադառնա, դա գիտական նորմա, տնտեսագիտական, այդ կարծում եմ քննարկման թեմա չի կառավարության նիստում։ Պարոն Խաչատրյանի առաջարկի հետ կապված միանշանակ ընդունել առաջարկը այդ ժամկետը կրճատել, բայց նաև ուզում եմ նշել, որ փաստացի ըստ էության բոլոր մրցույթի պայմանները կառավարության որոշման մեջ հիմա արդեն իսկ շարադրված են, և ներդրողները պոտենցիալ հնարավորություն են արդեն իսկ ծանոթանալու մրցույթի բոլոր պայմաններին, և նաև մենք նախատեսում ենք շատ արագ հրապարակել մրցույթի հայտարարությունը, և այդտեղ պրակտիկ առումով խնդիր որպեսզի չկա, բայց առաջարկը ամեն դեպքում համաձայն եմ, որ նաև փաստաթղթի մեջ կարճ ժամկետ ֆիքսվի։ Շնորհակալություն։ Շատ լավ, ամփոփելով եկեք առաջինը նախ արձանագրենք, որ համեցեք նախաճաշը։ Պարոն վարչապետ, կներեք էլի մեկ լրացում։ Պարոն Ավետիսյան, տեսեք, եթե դուք արագ հրապարակեք, չէ՞, այդ պայմանները ձեր կայքում, իրավունք ունեք ըստ ներկա ձևակերպման դրանից 30 օր հետո մրցույթի ամփոփման վերջնաժամկետ նշանակ։ Ես ասում եմ, չէ՞, այդպես է գրված, ասում եմ, ոչ ուշքան, ոչ ուշքան։ Ես առաջարկում եմ շուտ հրապարակել և պարտադիր երկար ժամկետ տալ հայտերստանալու համար։ Դա է կարևոր, որ դուք գրեք, որ ոչ շուտ, քան 60 օր պետք է հրապարակված լինի, նոր ամփոփեք, որ այն մարդիկ, ովքեր 30 օրում չեն հասցնում հայտ ներկայացնել, բայց 40 օրում կներկայացնեն, կարողանան մասնակցել մրցույթին։
եկեքպես փոխեք, որ մարդիկ կարողանան մրցակցային առաջարկ ներկայացնել, այո։ Համաձայն։ Այդ առաջարկը կներեք, բայց չհամաձայնեմ, որտեղ կարծում եմ, նաև պրակտիկան ցույց է տալիս, փորձից է տալիս, որ 30 օրը բավականին բավարար ժամկետ է այդ մշակելու և ներկայացնելու համար, մանավանդ Հայաստանի նման փոքր շուկայի համար, որտեղ ինֆորմացիան բավականին արագ է տարածվում և բավականին հասանելի է, ու նաև քանի որ գույքը նաև օտարման ցանկերում է որպես այդպիսին, մենք տարիներ շարունակ անդադար քննարկումների մեջ են տարբեր ներդրողների հետ այս գույքի պարամետրերի, տվյալների և այլնի մասին, այսինքն կարծում եմ այստեղ ժամկետ ավելացնելու հայտարության ածկի խնդրի բան չկա, կարիք չկա, մանավանդ որ փորձը եւս մի բան ցույց տալիս, որ հայտերը հիմնական ներկայացվում են ցույցի վերջին 1-2 օրվա ընթացքում, ու չգիտեմ այդ մենթալիտետ այն ինչ որ բան է։ Ես պարոն Վարչապետ ներողություն եմ խնդրում, պարոն Ավետիսյան, 5 միլիարդ դրամ ներդրում անողը կարա 10 օր ավել ունենալով ճիշտ որոշում կայացնի, որ դուք ասում եք բոլոր պոտենցիալ ներդրողները հեսա կտեսնեն այս հայտարարությունը, վաղը պատրաստ կնեն առաջարկներ կայացնել, ես թույլ տվել չհամաձայնվել, հիմա ինչ եք գործնում, եթե 30 օրով ավելի շատ ժամանակ եք տալիս, մի անգամ արենք ես ամեն ինչը, 90 օրը բաց ենք ողել, հայտ չենք ստացել, հիմա մի անգամ էլ կարող է 30 օրում հայտարարենք բացման օրից մինչև մրցույթի ամփոփման օր, էլի հայտ չստանանք։ Եկեք ժաման, ես էլ չեմ շարունակում, պարոն Վարչապետ։ Շատ լավ, այս իգիտությունը ընդունեք առաջարկը, պարոն Ավետիսյան։ Ամփոփելով, ուրեմն առաջինը Գեոպորտալի հետ կապված այդ գաղափարը կյանքի կոչեք, սա արձանագրեք որպես հանձնարարական, հաջորդը, ի վերջո, մենք պրակտիկայից պետք է անենք հետևություններ, և այստեղ ամենատարբեր գաղափարներ հնչեցին, այդ առաջին իրավաբանական անձ մասնավորեցնելու գաղափարը պետք է շատ լրջորեն քննարկել, և երկրորդը, այո, նույն կոմունիկացիաների հասանելիության, եթե շինթույլտվությունը չէ, առնվազն պետք է այդ էլ լավ գաղափարը, որ նախապես իմանա մարդը, այդտեղ 9 հարկանի շենք կարելի է 10, 11, թե 12, կամ առնվազն իմանա, որ կա այդտեղ սահմանափակում, թե չկա, որովհետև կարող է պարզվի, որ կախված բովանդակությունից կարող են նաև փոփոխություններ լինել, և նաև մեր ամենակարևոր խնդիրը, դրա մասին մենք խոսել ենք, որ մենք պետք է այս ցիկլը հաղթահարենք, որ մասնավորեսվան ենք դնում, չի մասնավորեսվում, հետո երկրորդ անգամ, հետո երրորդ, սա նշանակում է ինչ-որ բան այնպես չենք անում, հետևաբար պետք է խորամուխ լինենք խնդրի մեջ և պատշաճ լուծումներ գտնենք։ Այդ աշխատանքային քննարկենք, կորոշենք։ Ըստ այդմ հարցը դրվում է քվեարկության, ով են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։